ընդհանրական փոփոխություն իհարկե բավական երկար է նախապատրաստվում, բայց մեծ հաշվով անհրաժեշտությունը ընդունված է հետևյալ իրադրության հետ, երբ որ մենք ցավոք սրտի ունենում ենք միջադեպեր, պայթյուններ և բնականաբար մեր առաջին արձագանքը հետևյալն է, բայց մենք ինչ ենք արել, ինչ պետք է անենք և արել ենք արդյոք այդ ամեն ինչը, և հետո մենք այդ դեպքի հետևից գնում ենք, տեսնում ենք, որ համեմատ դեպս վերջին երկու դեպքը այդպես էր, որ պետական մարմինները իրենց գործառույթը իրականացրել են, և դա ինչ-որ առումով դառնում է մեզ համար մխիթարանք, դե որ մենք օրենքով սահմանված գործառույթները իրականացրել ենք, բայց պայթյունը տեղի ունեցել, և մարդիկ են տուժել, և այստեղ խնդիրը հետևյալն է, որ մենք էլի գալիս ենք այդ հայեցակարգային խնդրի ոչ ամբողջական լուծման հետ ենք բախվում, երբ որ մեր մոտեցումը ինչ-որ առումով մի կողմից ֆորմալացված է, երկրորդ կողմից էլ հենված է խելամտության կանխավարկածի վրա։ Մեր կանխավարկածն է նա, որ երբ որ մենք մարդուն գնում ենք ասում կոպիտ ձեռք չտաս կպայթի, ուրեմն մարդը բնականաբար պետք է ձեռք չտա, որովհետև մենք իրեն պաշտոնապես զգուշացրել ենք, որ կպայթի, բայց սա բավարար չի։ Եվ այստեղ էլ էլի այդ արդեն 6 տարի շարունակվող այդ բանավեճի հետը առնչվում կամ բանի թեզի հետ տուգանքի մատերիալը լինել չլնելու հետ կապված, որովհետև մենք տեսեք, մենք բոլոր տեղերում այս կարգի, այս բովանդակության փոփոխություն պետք է անենք, որ հասկանեք այդ տուգանքի մատերիալը լինել չլնելու այդ հարցի էությունը հետևյալի մեջ է։ Մենք ինչ ենք ասում, մենք մարդուն ասում ենք, դե լավ, մենք ակտը գրել ենք, տուգանքը գրել ենք, դե դու տես ինչ ես անում, մի բան են չլինի, հետո էլի կգանք կտուգանենք, հետո էլի մի բան են չլինի, էլի կգանք կտուգանենք, վերջին տարբերակով էլ չգիտեմ, դատարան կդիմենք կամ եւ այլն։ Այսինքն մենք բոլոր ուղություններով, հիմա մենք ստեղ խոսում ենք վտանգավոր շենք շինությունների մասին, բայց մենք բոլոր ուղություններով պետք է դադարեցնենք, կարիք չկա, որ ես հատ-հատ անդրադառնամ, ասեմ ես էլ այդ դեպքը, որովհետև այո, վարչական նախազգուշացման միջոց կարող է կիրառվել մի անգամ, երկու անգամ, լավ, երեք անգամ, բայց չորրորդ անգամը պետք է չգա ընդհանրապես, չորրորդի կարիքը պետք է չլինի, եթե որևէ մեկին մենք երեք անգամ մի բան ասելու անհրաժեշտություն ենք ունեցել, չորրորդ անգամ պետք է գործի հարկանդրանքի միջոցը, որ բացառվի որևէ գործողություն, որ այդ սուբյեկտը կարող է չորրորդ անգամ նույն գործողությունը անել, դա կլինի ապօրինի շինարարություն, դա կլինի վտանգավոր օբյեկտի շահագործում և այլն, և այսպես շարունակ։ Այսինքն հիմա էլ եմ ասում, սա վերաբերվում է վտանգավոր շենքերի շահագործմանը, բայց բոլոր մեր բոլոր ոլորտներ, մենք երթևեկության կանոնների մասով այդ փոփոխությունները արեցինք, բայց նաև հիմա այդտեղ ուրիշ խնդիր կա, որովհետև նաև մեր խորհրդարանական գործընկերներն են ահազանգում, այդտեղ էլ մենք անընդհատ պետք է վերանայենք այդ հարցը, որովհետև եթե ինձ համեմատ դեպս այդպես են ասել, որ մեր կարգավորումները հիմա այդպես է, որ եթե հիմա որևէ մեկ վարորդական իրավունքից զրկված է և նրան բռնեն վարորդական իրավունքից զրկված իրավիճակում, նրա նկատմամբ քրեական հետապնդում կարող է հարուցել, եթե մարդը ընդհանրապես առանց վարորդական իրավունքի ավարում, դա ավելի հարմարավետ իրավիճակ է։ Այսինքն նաև հետագայում էլի երկրորդ սկզբունքը, որի մասին ես դահլիճում տասնյակ անգամներ խոսել ենք, փոփոխությունը արեցինք, բարեփոխումը արեցինք, 6 ամիս հետո պետք է մոնիտորինգ անենք, դաշտում ինչ առաջացան, ինչ պրակտիկ խնդիրներ առաջացան։ Այսինքն ես էլ ա ֆորմալ մոտեցում, որ դե փոփոխությունը արել ենք, լավ ա, բոլոր իրանց կյանքով ապրում են, չկա այդպիսի մի բարեփոխում, որից հետևից մենք պետք ա մոնիտորինգ չանենք և չգանք այդ մոնիտորինգի արդյունքում իհայտ եկած խնդիրները լուծենք։ Եվ այս առաջի դիկտարկումը, երկրորդն էլ փիլիսոփայական հայեցակարգային առումով մենք պետք է բացառենք նույն մարդու կողմից նույն գործողությունը երկուսից ավել անգամ անելու հնարավորությունը վարչական իրավախախտման մասին, դրանից հետո պետք է գան այնպիսի հարկադրանքի միջոցներ, այդ թվում քրեական պատասխանատվություն, որովհետև
հակառակը իմաստ չունի։ Հակառակը էլ եմ ասում սոցիալական շերտավորում ենք դնում, ով փող ունի, կար այդ տուգանքը վճարի, անընդհատ մենք լեգիտիմ ամենաթողության խողովակ ենք փաստորեն ստեղծել, լեգիտիմ ամենաթողության։ Հա տուգանում ես, խնդիր չկա, ինչքան է տուգանքդ, 100,000 դրամ, 200, 300,000 դրամ, տո 1,000,000 դրամ, ու խնդիր չունես, առ։ Ու էլի ես իմ գործողությունը շարունակում եմ։ Սա անտրամաբանական է բոլոր առումներով, և կարող է նաև այս տրամաբանությամբ նախագծված աղել։ Բայց անկախ ամեն ինչից, մենք ինչի ենք այս տեղերում այսքան տեղապտույտի մեջ։ Այսինքն երբեմն պարզ է ինչ ենք տեղապտույտի մեջ, բայց պետք է այս ցիկլը հաղթահարենք։ Հիմա կոնկրետ վտանգավոր օբյեկտա գնում ենք, ասում ենք ձեր չտաս կպայթի, ինքը գնում է դատարանա դիմում, դատարանը վարույթ է ընդունում, ասում է պետք է քննարկենք, ինչքան քննարկենք, դե մի տարի, երկու տարի, երեք տարի, չորս տարի, հինգ տարի, և այդ ընթացքում կարող են տեղի ունենալ բազմաթիվ միջադեպեր։ Հիմա գնացինք, ֆիքսեցինք, հակառակ դրամաբանությունը պետք է տեղում փակվի, դատարանում կպարզենք, եթե կպարզի, որ մենք սխալ ենք փակել, մենք մարդկանց կրած վնասը նաև էլի դատական կարգով կհատուցենք, բայց ավելի լավ է այսպիսի ռիսկ մենք մեզ համար առաջացնենք, քան թե ռիսկ առաջացնենք, որ մարդիկ կզոհվեն, որովհետև այդ դեպքում ոչ մեկ հասցված վնասը չի կարող կոմպենսացնել, և այս տրամաբանությամբ կարծում եմ պետք է գնանք առաջ, ճիշտ ներկայացրի մեկնաբանություններս համապատասխանում էին։ Ավելին քան, մեծարգով վարչապետ, դա իրականում աքսիոմատիկ ճշմարտություն է։